Ավիկյանը, ես կարծում եմ, որ այստեղ իրոք շատ հաջող է այնուհետև, որ հանդիպեց շատ կարևոր ղեկավարների հետ եւ բացի դրանից այնպիսի լիդերներ, ինչպիսի Մակրոնն է, ամենայնդեպս եւ ծանոթության առումով եւ ներկայանալու առումով շատ կարևոր է։ Կարևոր է համարում այն, որ միջազգային հանրությունը և Եվրոպայի լիդերները մեծ համակրանքով և հետաքրությամբ են վերաբերվում Հայաստանի իրադարձություններին և Նիկոլի Անձին։ Պահը քաղաքականության մեջ մինում է, այսպես ասած, շանս, նաև այդպիսի երևույթ կա, սա պատմական շանս է, որ Պուտինը օգտագործում է Փաշինյանը բավական հաջող և բավական ճկունջերով։ Ինչ վերաբերում է ուրեմն ՆԱՏՕ-ի խնդիրներին, սա ևս ես շատ եմ կարևորում, որովհետև դրա շուրջը, գիտեք, քաղաքական շարժումներ են գնում, ինչ կլինի Ռուսաստանը, ինչպես կվերաբերվի դրան երկրորդ կվերջանա, որին համոզմամբ ճիշտ անկյուն են դրված, ճիշտ մտեցում կա խնդրին, որ չեմ կարծում, որ սա բաղկացնի հայ-ռուսական հարաբերությունները, չնայած անշուշտ կլինեն պահեր, որովհետև դուք գիտեք, որ Ռուսաստանում կա ամբողջ մի շերտ քաղաքականի ստեբլիշմենտում, որոնք շարգրգռված են Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունների արդարացմամբ, շարգրգռված են Ռուսաստանի մոտեցման Ադրբեջանի, գիտեք, ես միաչամ զմանդրադական այն բոլոր երևույթներին, որ եղան սրանից մեկ ամիս առաջ, կարծեմ ավելի պակաս ժամանակ, Բաքվի կողմից կազմակերպված այդ ժողովը, գիտաժողովը, այսպես կոչվել ճակերտների մեջ։ Եթե ավելի լայն բաներ մոտենալու լինենք, որ ինձ համար կարծում դա ամենակարևորն է, Վրաստանի ընդհանրության հարցը, որովհետև շատ է այս խնդիրը շահարկվում, արդյոք Վրաստանի ո՞ն է հիպոթետիկ ընդհանրությունը ՆԱՏՕ-ի, ես օգուտ կլինի թե ոչ, նա ասեմ, որ այս ժամանակի և տարածության մեջ գոնե մոտ ժամանակներս դժվար է ասել Վրաստանը կդառնա ՆԱՏՕ-ի անդամ, թե ոչ, նայած ամեն նախադրյալները կան և ստանում են, որ պետք է ընդհանրակցի, դե ֆակտո արդեն գտնվում է այդ համագործակցության շրջանակներում և ռազմականացման առումով և զենքերի առումով և ընդհանրապես տրամաբանությամբ ռազմական զորախանդերով և այլ ևը։ Հիմա դա ինչ կբերի մեզ, եկեք մի հատ մտածենք, դա պլյուս կլինի, թե մինուս կլինի, վտանգավոր է ես համար, ես համար թե վտանգավոր չէ, ես միանշանակ չեմ այդ հարցին պատասխանում, որտև այստեղ կարող է և դրական ազդեցություն ունենալ հարաճաշրջանի վրա, եթե ՆԱՏՕ-ն մտավ այստեղ, ինգերորդ այդի կետի պայմանագրի շրջանակներում կարող է որոշ առումով այստեղ խաղաղություն հաստատել տարածաշրջանում, բայց մյուս առումով վերջինեմ ցանկական կարծիքն է։ Տեսեք, եթե Վրաստանը դառնա ՆԱՏՕ-ի անդամ, Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ, Ադրբեջանը Թուրքիայի ջատագով և ադեպտ և մոտ այսպես ասած երկիր և զինակից, և նրանց հարաբերությունները Վրաստանում և Վրաստանի նկատմամբ, արդյոք այստեղ չի այնպիսի իրավիճակ, որը կարող է ես համար ստեղծել նրաստուցիչ դժվարություններ, ես նկատում եմ ՆԱՏՕ, նկատում եմ Թուրքիա, նկատում եմ Ադրբեջան, սրանք խնդիրներ են, որոնց շուրջը մենք պետք է շատ ուշադիր մտածենք, ուշադիր նայենք և իրավիճակը այս տեղության հասկացում է պետք է շատ ակտիվ աշխատել։ Եվրոպան և Բրյուսելը
ընդհատում եմ, որ ընդհանրապես այն քաղաքական, այն քաղաքական գործելակերպը, որ ընտրել է ի տարբերություն անցած կառավարության, անցած իշխանությունների, ես կարծում եմ, որ սա պետք է արդյունքներ տա, որտեղ սա գիտեք ինչ, բոլորովին նոր մոդել է, նոր մոդել է միջազգային հարաբերություններում, մանավանդ այնպիսի երկրորդից, ինչպիսին Հայաստանը, դա մի կողմից զարմացնում է, մյուս կողմից առաջացնում է հարգանք և դրական վերաբերում, չնայած այդ խնդիրները ասել, որ վաղը մեզ կտան այնպիսի ավտոնոմություններ կամ այնպիսի դիվիդենդներ Հայաստանին, չէ, առանձնապես այստեղ հույսեր տաց են, բայց ես կարծում եմ, որ նախ լիգիտիմ լինելու իշխանություն, սա համար մեկ հայրենիքյան, համար մեկ գրավական է, ժողովրդավար լինելը, սա երկու, ընդհանրապես Հայաստանի դիրքորոշումը և գիտեք, մի կողմից մարդիկ համաձայնում են, մի կողմից էլ քննադատում են, Փաշինյանի քաղաքական կեցվածքը, ասում են կոպիտ է, ասում են խիստ է, ասում չի կարելի այդպես, ես կարծում եմ, որ այստեղ գնում է քնդիրը հավասարավասարների ոսելու դրամաբանությամբ, և ենթադրում եմ, որ այս ուղղությամբ մենք ունենանք հաջողություն։ Ինչ վերաբերում է ՆԱՏՕ-ի համագործակցության, արդեն լավ թելակում ենք որոշակի ծրագրեր, և բացառված չէ, որ կարող ենք գնալ մինչև Անկիծը, որտեղ Անկիծ, և դրանից այն կողմ Հայաստանը չի անցնի, ինչը դեռ ասեմ լինի, մենք մնում ենք Ռուսաստանի կաշմեկից, մնացածները մեր համար գործընկերներ։ Շատ, մի հարց այդ, Արցախի մանդատական ասեք, ինչ եմ խոսել Արցախի մասին։ Արցախի ես ոչ ունորություն չեմ սպասում այսօր, ամենադեպս մինիստրների, նախարարների հանդիպումը, ես կարծում եմ, որ նույնք ես ծանոթության և ծանոթանալու և իրար շոշափելու դիրքերը հանդիպում էր, և բանակցային գործընթացի շրջանակներում, եթե նայում ունենք, բայց ըստ երևույթին նախարարները, եթե նախարարները կարողան հասնել նախագահների հանդիպման, ես կարծում եմ, որ շատ մեծ խայլ արած կնդեմ, բայց այսօր ես ոչինչ չեմ տեսնում, ոչ ունելություն չեմ տեսնում, և ընդհանրապես տեսեք, այնքան հարցեր կա սրաշուրջը, և նույն ՆԱՏՕ-ի հետ կապված մի փոքր հետ գնանք, որտեղ Ղարաբաղի հետ է կապվում, քննադատում են, որ 68-րդ հոդվածում չասվեց Ղարաբաղյան հարցաբանությունը, չշտկապվեց, չասվեց ազգի ուրեմն որոշման հարցը չբարձրացավ, և դրա դիմաց ընդհակառակացվեց տարածքային ամբողջականության հարցը։ Ես կարծում եմ, սա պետք է միայն միամ ողջունես, այն ուրիշ համոզում եք, որովհետև եթե խոսքը վերաբերում է Ադրբեջանի տարածքային և Վրաստանի տարածքային ամբողջականությանը, ապա առաջին երթին և Հայաստանի, առաջին երթին մենք պետք է այդ հարցը բարձրացնենք, ահաբեկենք և այս ուղղությամբ աշխատենք, գրոհել, որ Հայաստանը ունի կոչված տարածքներ և այդ տարածքները պետք է վերադարձնենք։ Իսկ Ղարաբաղի հարցը, Ղարաբաղը մենք Ադրբեջանի ոչինչ չունենք տալու Ղարաբաղի ենթատեքստում, որտեղ ընդհակառակ է։ Մեր հողերը ենք ներկայացրել, ոչ թե մենք։